Ողջունում եմ ավակի մասնակիցներին, կարծում եմ, որ նման հավաքները ոչ թե ցանկալի են, այլ պարտադիր են, առավելևս, որ աշխարհում տեղի ունեցող բավականին լուրջ գործընթացները ուղղակիորեն ազդում են նաև մեր տարածաշրջանի և մասնապես Հայաստանի վրա։ Ուստի և իրավիճակի համարժեք գնահատականը և ստեղծված ծանր վիճակից ելքերի փնտրտուքը գտնելու համար նաև նման քննարկումներ, մտքեր, առաջարկներ են պետք, առավելս, որ Հայաստանը արտաքին կառավարման ներքո գտնվելով որվա իշխանությունները ընդամենը կատարում են հանձնարարականներ այն ուժերի, որոնք այլևս անթաքույց Հայաստանում կարևորագույն ինստիտուտներում, մասնապես պաշտպանության նախարարությունում արդեն նշանակումներ են անում։ Ես կարծում եմ, այս վերջին նշանակումը ոչ միայն պաշտպանության նախարարության և զինված ուժերի աշխատանքները համակարգելու, այլ ուղղակիորեն Հայաստանը բաց այդ կերպով արտաքին կառավարման ներքո դնելու համար է։ Հիմա ինչ վերաբերում է աշխարհաքաղաքական զարգացումներին, ձնագնդի էֆեկտով բավականին արագ տեղ են ունենում իրադարձություններ, որը չի կարող չանրադառնալ նաև Հայաստանի վրա, մեր տարածաշրջանի վրա, մեր բարեկամ և ոչ բարեկամ երկրների կողմից իրականացվող քաղաքականության վրա։ Կարծում եմ գաղտնիք չի, որ վերջերս օրեր առաջ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու նախկին նախագահ Դոնալդ Տրամփի վրա մահափորձը, որի թիմ եք շարում Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցություններ, որը ներկայացնում է փաստացի խորքային պետությունը, իսկ խորքային պետությունը դա Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցությունն է, այս պահին իշխող քաղաքական ուժը և Մեծ Բրիտանիայի կառավարությունը։ Ինչու փորձարվեց վերացնել մի մարդու, որը ձեռնոց է նետել գլոբալիստների համաշխարհային տիրապետությունը։ Կարծում եմ, այդ ավանգարդում ինքը չէ, ուղղակի գլոբալիստների ձեռքերը դեռևս չեն հասնում և հուսանք որ չեն էլ հասնելու, այդ ազատագրական պայքարի ավանգարդում Ռուսաստանի դաշնությունը իր երկրի նախագահի առաջնորդությամբ և գլոբալիստների համաշխարհային կապիտալին այսօր ձեռնոց են դնել պետությունների ազգային կապիտալը կամ ազգային էլիտաները։ Ընդ որում այդ գործընթացը այնքան տեսանելի է, որքանով որ մի քանի երկրներում, արդեն եվրոպական երկրներում, Եվրամիության անդամ երկրներում այդ ուժերը կամ իշխանություն են վերցրել, կամ հայտ են ներկայացնում, ստեղծելով որոշակի ազդեցություններ և մաս կազմելով իշխանություններ, մոտ ապագայում ամբողջովին վերցնել իշխանությունները։ Օրինակ, այդ թվին ես դասում եմ մասնապես Ֆրանսիան։ Դոնալդ Տրամփի դեմ մահափորձը ակնհայտ է, որ պետական մակարդակով էլ կազմակերպել, քանի որ այն անվտանգությունը, որը որ կցված էր իրեն, դա պետության կողմից տրված անպատասխան կառույցների ներկայացուցիչներն էր։ Այստեղ երկրորդ կարծիք չկա, այդ մահափորձը ձախողվեց և ինչ զարգացումներ կարող են տեղի ունենալ մոտակա մի քանի ամսում, որ ուղղակիորեն կարող է ազդել նաև տարածաշրջանի և Հայաստանի վրա։ Ակնհայտ է, որ Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցությունը, այդ երկրի նախագահը գտնվում են բավականին խուճապային վիճակում։ Իրենք ի սկզբանե այս օպերացիան պլանավորել էին, նույնիսկ իրենց համար միևնույն էր, թե դեբատների առաջին փուլում Տրամփը ինչ ջախջախի չհաղթանա, կարող է տանել, որտեղ իրենք ունեին իրանց պլան Բ, պլան Բ-ն այդ կրակոցներն էր։ Ավելին ասեմ, կրակոցներից առաջ ես այն չեմ կարևորում, թե ուղղակիորեն այդ գործընթացները ազդելու է մեզ վրա, որպեսզի կարողանանք ճիշտ գնահատել։ Կրակոցներից առաջ խոսք գնաց, որ
Բայդենը կարող է տեղնացում հանել, այսինքն պլանավորել են ֆիզիկապես Տրամփը չկա եւ նոր տեղնացումներ հանրապետականից դեմոկրատականից, քան որ օպերացիան դեմոկրատներն են կազմակերպել, ենք արդեն այս տեղնացումներն են, կարծում եմ ամենայն հավանականությամբ այստեղ կանանց դաշինքով իրենք հանդես գան հայտնի ընտանիքների կանանց ներկայացուցիչներով, դա եւ Քլինտոններն է վերաբերվում եւ Օբամաների, ես սկզբունքորեն չի բացառում նաեւ Բայդենի տիկինը։ Եթե ավելացնենք, նաեւ հայտ է ներկայացնում Միշել Օբաման։ Այսինքն այս 3-4 քաղաքական ընտանիքները համարվում են գլոբալիստների համաշխարհային տիրապետության քաղաքական թևի ընտանիքներ։ Ընտանիքները դասական իմաստով մեր ընկալումներով չէ, այդ ընտանիքները լուրջ ֆինանսական աղբյուրներ են տիրապետում կապերի ազդեցությունների։ Հիմա փաստացի այդ սպանության փորձը ձախողվելուց հետո դեմոկրատները երկու ճանապարհ ունեն։ Ընդ որում այդ մահափորձի վերաբերյալ ես մի երկու օր առաջ հեռուստաընկերությունով խոսքի ասել, այսպես կես կատա կես լուրջ ասում եմ երևի բան գիտես։ Ես կարծում եմ, որ ամենայն հավանականությամբ Տրամփի վրա եւս մահափորձ լինելու է, որպեսզի կասեցնեմ, որովհետեւ Տրամփի իշխանություն գալու ուղղակիորեն սա լրջագույն հարված է գլոբալիստների իշխանությանը, եւ այս մահափորձի կազմակերպիչները, նրանք ովքեր իրազեկ են եղել, ովքեր թույլ են տվել, կարծում եմ իշխանապողությունից հետո ուղղակի բոլորը հայտնվելու են ճաղերի հետո։ Ինչը ուզում Տրամփը, գլոբալիստների իշխանության ձեռնոց նետած ազգային էլիտայի ներկայացուցիչ Տրամփ ուզում է երկու բան. այնինչ ժամանակին ուզեց Միացյալ Նահանգների եւս մի նախագահ Քենեդին, որը իր կյանքով հատուցեց։ Գլոբալիստները ունեն մի շարք գործիքներ համաշխարհային տիրապետության եւ այդ գործիքներից ամենակարևորը ֆեդերալ ռեզերվային համակարգն է։ Քենեդու ժամանակ տվել էր 4 միլիարդ 200 միլիոն դոլարի չափով ոչ ֆեդերալ ռեզերվային համակարգին պատկանող ամերիկյան դոլար ապահովված արծաթով։ Սա լրջագույն ձեռնոց էր համաշխարհային այդ գործիքին, եւ երկրորդ, Քենեդին ցանկանում էր Վիետնամ պատերազմ կանգնեցնել։ Հիմա ուշադրություն դարձեք, ես չեմ բացառում, որ Տրամփի իշխանություն գալուց հետո ուղղակի ազգայնացնելու է ֆեդերալ ռեզերվային համակարգը, ուղղակիորեն։ Այդ առումով Միացյալ Նահանգները աշխարհում ամենապարտապան երկինն է, մոտ 31 տրիլիոն դոլար Միացյալ Նահանգների կառավարությունը պարտք է ֆեդերալ ռեզերվային համակարգին։ Երկրորդ, Տրամփը ցանկանում է կանգնեցնել պատերազմը Ուկրաինայում, ակնհայտ է սա։ Ուստի և դեմոկրատները ունեն մեկ քայլ, առաջին կրկին մահափորձ։ Եթե դա չհաջողի կամ չկարողանան կազմակերպել, ապա հանրությունների բացահայտ կեղծում։ Այնպիսի կեղծում, որ անգամ Հայաստանի հայտնի կեղծարարներն ու նկարիչները կերազեին, թե ինչպես կարելի է կեղծել ընտրությունները։ Ձեզ վստահեցնում եմ, ակնհայտ ձևով ուղղակիորեն ընտրելու են, ես չեմ բացառում, որ Բայդենը իդե փոխարինվի այլանձով ու դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչը, եւ որը կբերի դրանից հետո Միացյալ Նահանգներ պետության ուղղակիորեն լուծարմանը, մասնակցմանը, որտեղ առնվազն Տրամփը ներկայացնում է սպիտակ բողոքական եկեղեցու հետևորդ ամերիկացիներին, առաջին հերթին իր ընդրազանգվածը դա է, իսկ 20-25 նահանգներում ազգային գվարդիաները զինված են, այնպես որ հայտ են ներկայացնելու այդ նահանգները ուղղակիորեն Միացյալ Նահանգների կազմից դուրս գալու։ Սա է Միացյալ Նահանգների, ինչպես ասում են, վերջին սկիզբը կարողանել այդ զարգացումները։ Հիմա պատկերացրեք, եթե այնուամենայնիվ դեմոկրատների իշխանությունը չհանձնեն, ինչ գործընթացներ կարող են լինել Ամերիկայում եւ որը ոնց կարող է ազդել Հայաստանի վրա։ Ուղղակիորեն, ինչպես ասում են, ժողովրդական լեզու ասած, շունը տիրոջը չի ճանաչելու։ Եվ այդ պարագայում Հայաստանի օրվա իշխանությունները, իսկ իրական իշխանության ես չեմ համարում կառավարության շենքում նստած հարբեցող ծաղրացուին, ես համարում եմ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանի իրական իշխանությունը նաև, որի գործնական կիրառումը այլևս 2 օր առաջ անդեռ բաց չի նստելու պաշտպանության նախարարությունը։ Ուստի և այդ վականին ծանր վիճակում մենք այսօր պետք է մտածենք, եթե այդ ֆորս մաժորային վիճակն ելնելու եւ մեր երկրի տարածքային ամբողջականություն ու անվտանգություն ուղղակիորեն սպառնալի լուրջ երանգ դեր մեջ մտնելու, ինչ պետք է անել։ Ես կարծում եմ այս կարգի բաց եւ նաեւ մասնագիտական փակ քննարկումներում պետք է այդ բոլոր տարբերակները քննարկել եւ որոշում կայացնել։ Եվ երկրորդ, եթե Տրամփը գալիս է այնուամենայնիվ իշխանության, նույնիսկ հանրապետականները հաշվել են, որ կարող նույնիսկ այդ ժամանակ իդեմ մահապորձ կատարել եւ
փոխնախագահը, որը օրերս երկու առաջ ընտրվեց, դա այն անձն է, որ շատ ավելի արմատական է շատ հարցերում կարևորագույն, քան Տրամպը, այնպես որ իրենք ապահովագրել են նույնիսկ կառավարման ժամանակ ֆիզիկապես Տրամփի վերացնելուց հետո, թե փոխնախագահ ինչ քայլեր կարող անել, և Ուկրաինայի հարցում, և գլոբալիստների դեմ պայքարի հարցում, և այլն, և այլն։ Ուստի և, երբ Տրամփը գալիս է և դեմոկրատների կամ գլոբալիստների իշխանությունը այլևս ոչինչ չի կարողանում անել, այսինքն Միացյալ Նահանգները փորձում է վերականգնել իր կորսված ինքնիշխանությունը, ապա այդ կորսված ինքնիշխանության գործընթացները ուղղակիորեն մտնելու են բոլոր այն վերպետական կարուսներում, որոնք գլոբալիստների ձեռքին գործիք են, այդպիսի գործիք են նաև Եվրամիությունը։ Ես հիմա գալիս եմ Եվրամիության պարագայում, ավելին, ես կարծում եմ, որ հանրապետականների հաջողության և ընտրվելու դեպքում Եվրամիությունը ՆԱՏՕ-ն ուղղակիորեն լուծարվել է, որպես այդպիսի վերպետական կարուս չի լինելու։ Այսօր միգուցե առարկայական է և հնչում է Ռուսաստան Բելարուս միության հետ անդամակցություն, թե Եվրամիություն, բայց կարծում մի քանի ամիս հետո կամ մյուս տարվա սկզբին նույնիսկ այդպիսի հարցը շոպիտ կարող առաջացնի շատերիս մոտ, որ Եվրամիություն լուծարվելու է որպես գլոբալիստների կարևորագույն գործիք, այդու նաև չեմ ասեմ, որ ՆԱՏՕ-ն լուծարվի։ Ուստի և մեզանից յուրաքանչյուրից կախված ինչ-որ բան, այդ ինչ-որ բանը մեր փորձառությունն է, գիտելիքներն է, որը մենք կարողանանք ճիշտ ձևով համադրել և մեր երկրի քաղաքացիներին բացատրել, հաշվառնել, որ տոտալ կեղծիքի, ստի, մանիպուլացիայի քաղաքականությունն է Հայաստանում վարվում օրվա իշխանությունների կողմից, որը ֆինանսավորվում է ուղղակիորեն Միացյալ Նահանգների և Եվրոմիության կողմից, հարյուրավոր միլիոնավոր դոլարներ այս պահին ուղղակի նետվել են Հայաստան, որպեսզի մարդկանց փորձեն մանիպուլացնել, խաբել, կեղծել իրականությունը, ոչ մարդիկ չկարողանան համարժե գնահատել։ Դրա համար կարծում եմ, որ մեզանից յուրաքանչյուրից իսկապես ինչ-որ բան ես մի քանի ամսներին առավել ակտիվ շրջան պետք է լինի, թեև իշխանությունները գնացել են հանգստի, խիստ անհանգիստ էին, իրենց դեմ պայքարողները ևս որոշակի այսպես տայմաուտն վերցրել, բայց դա դեռ չի նշանակում, որ նրանք, ովքեր որ երկրի ճակատագրի հանդեպ որոշակի պատասխանատվություն, պարտավորություն ունենք, ևս թե հանգստանում ես, համար բականին աշխատանքային վիճակ դելնի, հանդիպումներ Երևանում, մարզերում, շրջաններում մարդկանց բացատրես, հորդորում եմ նաև ես կարգի հանդիպումներ կազմակերպել հանրապետության բոլոր մարզերում, ընդորում ենց այսպես ասաց արձակուրդի շրջաններում, ավրանդի շրջաններում։ Ուստի և իմ գնահատմամբ Եվրամիության, ՆԱՏՕ-ի և վերպետական բոլոր կարուսն, այդ թվում նաև ֆեդերալ ռեզերվային համակարգի, այդ թվում նաև առողջապական ոլորտի վերպետական կարուսները, որ կա գիտենք, IT ոլորտի, այդ բոլոր վերպետական կարուսները լուծարվել են, բոլոր անխտիր, իսկ ինչ կլինի մեր նման երկրներում, ես կարծում շատ պարզ, ինձ մեկ-մեկ ասում են իշխանապողությունը ոնց անել, ասում մի օր կարող ժողովրդ քնենք, արթնանանք, մեկ էլ տեսնենք Փաշինյանը, այլևս չկա, ճողովրիլը, ասում են ինչու այդպես կլինի, ասում են որտեղ օրինակ, պատմական օրինակ եմ բերում, 1944 թվականին, երբ Կարմիր բանակը մտավ Եվրոպա, եվրոպական երկրներ, որոնք բոլոր ԱԽՏ-ի նացիստական Գերմանիայի պայմանագրով կամ ոչ պայմանագրով դաշնակիցներ էին, այդ երկրներում հաշված օրերի ընթացքում ուղղակի եղան իշխանապողություններ և գործող իշխանությունները ձերբակալվեցին, իսկ այն երկրներում, որտեղ կար լուրջ դիմադրություն նացիստական Գերմանիայի և իրենց համար ծառայող այդ երկրներում, մի մասը ուղղակի սպանվեցին, կախվեցին և լավագույն, այսպես պատմության մեջ հուշը, դա ֆաշիզմի գաղափարախոս և հիմնադիր Բենիտո Մուսոլինի և Սիրիու կախաղան հանելներ իտալացի պարտիզանների կողմից, այնպես որ երբ գլոբալիստների իշխանություն համաշխարհային ակնհայտ փլուզվելու է, շատ բնական է, որ գլոբալիստների նաև մեր նման երկրների նշանակած իշխանությունները ուղղակի ճողոպրելու են, թե որտեղ են մտնելու, ինչ անցկեր են մտնելու, այդ արդեն ինձ պրոբլեմն է, բայց մենք պետք է պատրաստ լինենք, որտեվ մեր երկու հարևանները այնուամենայնիվ անթաքույց լուրջ հավակնություններն են, և մեր երկրի տարածքները վերցնելու, և մեզ պարտադրելու իրոք կապիտուլացիոն պայմանագիր, որը ցավոք սկսել գնահատվեց նախկինում, այն ինչ կար երակողմ հայտարարություն, դա կապիտուլացիա չէ, հիմա մենք տեսնում ենք, չի իրական միջ ասել է կապիտուլացիա, որ ալևը բարձրաձայնում է, ուստեվ հորդորում եմ առավել ակտիվ, իսկ Տրամփի ողջ մնալը, ես համակարծիք եմ նաև ընդգնատականային, պատահական ոչ մի բան չի լինում, որտեղ ասում բնութագրիչներից մեկը նաև պատահականությունն է, այսինքն պատահական չի, ամեն ինչ իր կամքի և կառավարման ներքո, այդ մարդու ողջ մնալը, որը հրաշք է իսկապես, ես որպես արդեն զինվորական ասեմ,
նա իրոք հրաշք ակնթարթ Վարդյանի, չգիտեմ, 100-ական մասով, երբ փամփուշտը գլխ մոտով էր անցնում, ընդամենը մի փոքր գլխ շարժելով, հիմա թե ով ասեց իրեն շարժել, և այդ նախախնամությունը կա, իսկապես նախախնամություն կա, ուստի մենք դիպատրաստ լինենք լրջագույն ցնցումների։ Դա համար առավել գործում, առավել պատասխանատու, այս քամու թևերով բերած այսպես կոչված իշխանությունը որպես վատ երազ, վատ հուշ մեր ժողովրդի ներկաների հիշողության մեջ մնալու է, իսկ ապագայի համար իրենք արդեն պատմության մեջ այդ աղբանությունը իրենց հստակ բնութագրականներ ունեն։ Համար հորդորում եմ ձեզ կրկին անգամ լինել խիստ ակտիվ և հավակներ և քննարկումներ և մարդկանց բացատրել ամբողջ հանրապետությունը, ամբողջ մարզերը։ Շնորհակալություն։